Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, դուք դիտում եք ֆուտբոլի հերթական հաղորդաշարը։ Այսօր մենք ձեզ համար պատրաստել ենք տեսանյութ Top 5 առաջնությունների չեմպիոնական ինտրիգի մասին։ Բոնուսներով լի Զամբյուղ NBA հանդիպումների համար Vivaroից։ Կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ամեն շաբաթ ստացեք 10%, մինչեւ 100,000 դրամ ֆրիբետ նախորդ շաբաթ պարտված գումարի դիմաց։ Vivaro։ Խաղացեք հաճույքի համար։ Եկեք բոլորին մի քիչ ավելի մոտիկից ուսումնասիրենք եւ ժամանակ չկորցնենք ու սկսենք միանգամից անգլիական Պրեմիեր լիգայից։ APL-ի գլխավոր ինտրիգը այս մրցաշրջանում կայանում էր նրանում, արդյոք կգտնվի մի ակումբ կամ ակումբներ, ովքեր կմիջամտեն չեմպիոնական դուելին Մանչեսթեր Սիթիի եւ Լիվերպուլի միջև ծավալվող, որովհետեւ վերջին երկու մրցաշրջաններում այս երկու ակումբները պարզապես այլ մակարդակի վրա են գտնվում համեմատած մյուսների։ Բայց առաջնությունը սկսվեց հետաքրքիր։ Լիվերպուլը գործող չեմպիոնը իր առաջին հանդիպումը անցկացնում էր իր նորամուտը, իր վերադարձը APL-ում նշող Լիդսի հետ։ Երկար տարիներ անց Լիդսը վերադարձել էր եւ չէր պատրաստվում հերթական ստանդարտ նորեկի համար ընդունելի պարտությունը կրել։ Ինչպես Լիդսի մարզիչը, այնպես էլ թիմը պատրաստ էին կռվել, որովհետեւ նրանք ունեն բնավորություն եւ ունեն տեսակ։ Եվ հենց այս առաջին խաղում թրիլերային հանդիպում մենք տեսանք 4-3 հաշվով այն ավարտվեց։ Ցավոք սրտի Լիդսի համար Լիվերպուլը հաղթեց, բայց սա հիմք էր կարծելու, որ Լիվերպուլը շարունակելու է իր հաղթարշավը։ Ոչ մի ամպրոպի կասկած չկար այդ անամպ երկնքում, բայց ժամանակի ընթացքում, երբ մրցաշրջանը սկսեց թափ հավաքել, Լիվերպուլը վերածվեց հիվանդանոցի։ Դուրս մնացին կենտրոնական պաշտպանները եւ Լիվերպուլի համար դա դարձավ օրհասական խնդիր։ Այնքան օրհասական, որ նույնիսկ ձմեռային տրանսֆերային պատոհանի ժամանակ նրանք ստիպված եղան ձեռք բերել պաշտպանի։ Բայց քանի որ դուրս էր մնացել ոչ միայն Վան Դեյկը, այլև մյուս բոլոր հնարավոր տարբերակները, ստիպված Հենդերսոնը իջավ պաշտպանի գոտի եւ նույնիսկ Միլները կատակել էր ու ասել էր, եթե դու այսպես շարունակես, միգուցե դու այդ դիրքում էլ շարունակես մնալ։ Չեմպիոնական ինտրիգը սկսեց կանգ առնել այն պահից, երբ Լիվերպուլի մոտ առաջացան այս խնդիրները եւ գումարած սրան նաեւ Տոտենհեմը սկսեց որոշակի արգելակել եւ ամենակարևորը նրանք սկսեցին միավորներ տալ իրենց գլխավոր եւ ուղիղ մրցակիցներին չեմպիոնական պայքարում, չնայած որ այդ ժամանակահատվածում բոլորը հավատում էին նրանց։ Տոտենհեմի առաջնագիծը պարզապես ահասարսուռ էր։ Քեյնը եւ Սոնը այնպիսի մարզավիճակ էին հավաքել, որ պարզապես չէին նկատում իրենց մրցակիցներին, բայց երբ Քեյնը դուրս մնաց, Տոտենհեմում նույնպես սկսվեցին խնդիրներ։ Այդ իսկ պատճառով Մանչեսթեր Սիթին հպարտ միայնությամբ հիմա առաջատարի դիրքում է։ Սիթին ահուսարսուռ է տարածում իր մրցակիցների վրա, որովհետև ոչ մի տիպի նշույլ անգամ չի երևում, որ նրանց խաղը կանգ կարող է առնել։ Այս պահին քաղաքաբնակների խաղը կարծես սինթեզ լինի Գվարդիոլայի կողմից բավարարական մեքենայի, Բարսելոնայի էլեգանտ եւ տեխնիկական ֆուտբոլին եւ ինչու՞ չէ նաեւ այն արագ ֆուտբոլին, որը Մանչեսթեր Սիթին միշտ դավանել է անգլիական առաջնությունում։ Այս երեք գործոնների միաձուլմամբ Մանչեսթեր Սիթին ցուցադրում է այնպիսի ֆանտաստիկ ֆուտբոլ, որի ընթացքում մենք չունենք գոնե մի կետ, որի վրա պետք է ուշադրություն դարձնել։ Բոլոր կետերում նրանք վտանգավոր են։ Հատկանշական է, որ Մանչեսթեր Սիթիում խփում են գոլ բոլորը։ Ժոաու Կանսելոյի ֆանտաստիկ փոխանցումները օդային գեղարվեստական ժանրից կարծես լինեն։ Ինչ վերաբերվում է Չելսիին, ապա ամառային տրանսֆերային պատոհանի գլխավոր նյուզմեյքերը, արիստոկրատները ունեցան ձեռքբերումներ, սակայն նրանք այդպես էլ չարդարացրեցին իրենց։ Այս ամենին գումարած նաև Չելսիի խաղը սկսեց որոշակի անկում ապրել եւ Լեմպարդը չէր կարողանում ղեկը ամուր բռնել իր ձեռքերում։ Այդ պատճառով մրցաշրջանի ընթացքում նրան փոխարինեց Թոմաս Տուխելը, ով միգուցե ավելի փորձառու է եւ ավելի շուտ կկարողանա ապահովել այն արդյունքները, որոնք սպասում են, հատկապես ղեկավարության կողմից, բայց այնուամենայնիվ նույնիսկ այս կարճ հատվածում երևում է, որ Տուխելը նույնպես դեռ չի գտել բանալին, թե ինչպես օգտագործի Կայ Հավերցին եւ Տիմո Վերներին, ում համար ադապտացիան անգլիական ֆուտբոլին ի զարմանս մեզ այդքան էլ
սահուն տեղի չի ունենում։ Ինչ վերաբերվում է Լեմպարդին, ապա ղեկավարությունը իմ կարծիքով պետք է որոշակի համբերատարություն ունենար, քանի որ նրանք ձեռք էին բերում աստղաբաշխական գումարներով ֆուտբոլիստներ եւ պետք է ժամանակ տային անփորձ այդ պահին մարշչին որոշակի ադապտացիայի, որպեսզի նա կարողանա խաղը վերցնել իր ձեռքերը։ Բայց ինչպես ասում են, շաբաթը ուրբաթից շուտ եկավ եւ Լեմպարդը հեռացավ, մի քիչ էլ տգեղ կերպով նեղացած, բայց ֆուտբոլը այդպիսին է այս օրերին։ Հիմա անդրադառնանք Մանչեսթերի կարմիր թևին։ Կարմիր սատանաները ամառային տրանսֆերային պատուհանից հետո մեծ աղմուկի ներքո էին գտնվում երկրպագուների կողմից, որովհետև նրանք բողոքում էին թե մարզչից եւ թե ղեկավարությունից, ովքեր այդպես էլ ողջ տրանսֆերային պատուհանի ընթացքում ձեռք չբերեցին Ջեյդոն Սանչոին, ում բոլոր երկրպագուները այն որ աղաչում էին, որպեսզի ձեռք բերեն։ Նույնիսկ Սանչոն էր ամեն կերպ հասկացնում, որ նա պատրաստ է տեղափոխվել, բայց United-ը պատրաստ չէր վճարել 100-ից ավել միլիոն նրա տեղափոխության համար։ Կարմիր սատանաների մոտ խնդիրը սկզբնական հատվածում կար առաջնությունում եւ զուգահեռ նաեւ Չեմպիոնների լիգայում։ Իսկ անհաջողությունը, որը նրանց սպասվում էր եվրոպական մրցասպարեզում, պարզապես փշրեց համբերության բաժակը երկրպագուների, բայց Սուլշերը չվարանեց եւ փաստը այն է, որ այս պահին նորվեգացի մասնագետի մարզած ակումբը ավելի ստաբիլ ֆուտբոլ է ցուցադրում, քան մյուս top 6-նյակի ակումբները։ Բրունո Ֆերնանդեսի գործոնը շատ կարևոր է Մանչեսթեր Յունայթեդի խաղի համար, որովհետև նա նաև հանդիսանում է գլխավոր ռմբարկուն, չհանդիսանալով հարձակվող։ Եվ այս ամենից զատ, ինչպես ասում են, աստծուց թաքուն իր թիմին առաջ է մղում Բրենդեն Ռոջերսը։ Այո, նա Լեսթերին չգիտեմ ինչ մոտիվացիոն խոսքերով, ինչպիսի տակտիկական հնարքներով, բայց ստիպում է, որպեսզի նրանք արդյունք ապահովեն։ Եվ աղվեսները դարձել են top քառյակի հիմնական բնակիչ, ինչը շատ ուրախալի փաստ է, որովհետև այն չեմպիոնական տիտղոսը, որ նրանք նվաճեցին, միգուցե շատերի համար դա լիներ պատահական, բայց օրինաչափությունը հետո եկող ցույց է տալիս, որ ամեն ինչ շատ լավ գծված, պլանավորված իր ուղղությամբ ընթացող գնացքի շարժ է։ Նրանք դարձան top քառյակի հիմնական բնակիչ, ինչը պատահական չէ, որովհետև չեմպիոնական տիտղոսը նվաճելուց հետո նրանք օրինաչափորեն շարունակում էին իրենց ուղին եւ հնարավորինս պահպանում էին թիմի կորիզը։ Դեվիդ Մոեսը այս նույն ճանապարհով փորձում է տանել իր Վեսթհեմին։ Չնայած պարզ է, որ նրանց ուժերը չի հերիքի ողջ մրցաշրջանի համար, բայց այն փաստը, որ նրանք այս պահի դրությամբ top 6-նյակում են, արդեն գովելի է։ Իմ կարծիքով չեմպիոնական պայքարը այստեղ շատ ակնհայտ լուծում ունի։ Մանչեսթեր Սիթին դառնալու է հաղթող, նրան հետևելու է Մանչեսթեր Յունայթեդը, երրորդ տեղում Չելսի, չորրորդ տեղում Լիվերպուլ։ Ինչու չորրորդ, որովհետև կադրային խնդիրները այնուամենայնիվ իրենց կասեն։ Իսկ Լեսթերը ցավոք սրտի կարծում եմ կմնա քառյակից դուրս եւ 5-րդ տեղը կզբաղեցնի։ Անցնենք առաջ եւ անդրադառնանք Լիգա 1-ին, ֆրանսիական առաջնություն։ Ֆրանսիական առաջնությանը միգուցե քչերն են հետևում, որովհետեւ քիչ դիտարժան է, բայց սա այն առաջնությունն է, որտեղից հետագա աստղեր են դուրս գալիս։ Այդ իսկ պատճառով խորհուրդ կտամ ուշադրություն դարձնել Լիգա 1-ին եւ տեսնել այն չմշակված ադամանդներին հենց հղկման process-ում։ Բազում արագավազ ֆուտբոլիստներ, տեխնիկապես լավ պատրաստված, էլ ինչ է մնում, միայն դիտարժան ֆուտբոլ դիտել։ Այս առաջնությունը եղավ բացառություն։ Paris Saint-Germain-ը համեմատած մյուս նախորդ առաջնությունների այս տարի միանգամից չընդգծեց իր առաջատարի դիրքը։ Ավելին, նրանք խայտառակ մեկնարկ ունեցան եւ մեկը մյուսի ետևից պարտություններ էին կրում։ Այս ամենին նաեւ գումարվեց Չեմպիոնների լիգայում վատ հանդես գալը եւ հազիվ դուրս գալը play-off եւ հանգուցալուծումը եղավ այն, որ Թոմաս Տուխելը հեռացավ գլխավոր մարզչի պաշտոնից եւ նրան եկավ փոխարինելու Մաուրիսիո Պոչետինոն։ Մի քիչ տարօրինակ էր միգուցե Պոչետինոին իր խաղաոճով տեսնել ֆրանսիական առաջնությունում, բայց միգուցե սա շատ լավ հարթակ է նրա համար, որպեսզի
Չեմպիոնների լիգայում հաջողության հասնի։ Փարիզեցիները ժամանակի ընթացքում սկսեցին դժվարությամբ, բայց այնուամենայնիվ միավորներ վաստակել եւ աստիճանաբար սկսեցին մրցաշարային աղյուսակով վերև բարձրանալ։ Այս պահին նրանք գտնվում են երկրորդ հորիզոնականում, որովհետեւ առաջին տեղում Լիլն է։ Էդեն Ազարի ժամանակներից սկսած Լիլը երևի այսպիսի հաջողությունների չէր հասել եւ այսքան մոտ չէր եղել չեմպիոնական տիտղոսին։ Չէ, չեմ ասում, որ նրանք միանշանակ չեմպիոն են դառնալու, որովհետեւ այնտեղ երկու միավորի տարբերություն է նրանց եւ PSG-ի միջեւ, բայց այնուամենայնիվ նրանք ռեալ տեխնացուներ են չեմպիոնության համար, որովհետեւ Կրիստոֆ Գալձեի թիմը ունի խաղաոճ, ունի շատ լավ մրցակցին ճնշելու հնարավորություն եւ ունակություն, ինչը շատ կարեւոր է։ Խաղային դիմանկարը հստակ է բոլոր ֆուտբոլիստների համար։ Այս ամենը միասին վերցրած ունենք Լիլ առաջին տեղում գտնվող։ Իսկ Փարիզյան ակումբը այս պահին դեռ պետք է գտնի իր դիմանկարը եւ պետք է ադապտանա Մաուրիսիո Պոչետինոյի տակտիկական լուծումներին։ Իսկ դա այնուամենայնիվ ժամանակատար կլինի։ Գոնե մի 2 ամիս ամեն դեպքում կքաշի այս ամենը։ Լիլի վրա ճնշումը Paris Saint-Germain-ի կողմից նաև կախված կլինի այն փաստից, թե ինչքան հեռու կգնա Չեմպիոնների լիգայում Փարիզյան ակումբը, որովհետև առաջնահերթությունները դասավորելու ժամանակ է գալու Պոչետինոյի սաների համար եւ նրանք միգուցե մի փոքր աչքաթող անեն Ֆրանսիայի առաջնությունը եւ Լիլին տան հնարավորություն փառահեղ ավարտ ունենալ այս մրցաշրջանում։ Երրորդ, չորրորդ հորիզոնականներում այս պահին գտնվում են Օլիմպիկի Լիոնը եւ Մոնակոն։ Այս երկու ակումբները իրենցից հեռու չեն թողել արչեւի երկու ակումբներին, բայց միևնույն ժամանակ կադրային քիչ ռեսուրսները այնուամենայնիվ իրենց դերը կխաղան եւ նրանք կպայքարեն երրորդ տեղի համար։ Բայց կարևորագույն բանը այստեղ լինելու է այն, որ նրանք լինեն Չեմպիոնների լիգայի գոտում։ Եվ սա Մոնակոյի համար էլ, Լիոնի համար էլ շատ լավ արդյունք կլինի։ Իսկ Մոնակոյի հարձակման զույգը պարզապես հոյակապ ֆուտբոլ է ցույց տալիս եւ իրար շատ լավ փոխլեռացնում են։ Այդ իսկ պատճառով Մոնակոն եւ Լիոնը դեռ պայքարելու են եւ դիտարժան խաղեր մեզ կպարգևեն։ Ֆրանսիայի առաջնությունում ավարտը իմ կարծիքով կլինի հետեւյալ կերպ։ Paris Saint-Germain-ը կլինի առաջին հորիզոնականում, որովհետև Պոչետինոն այնուամենայնիվ կփորձի չեմպիոնական տիտղոսը ձեռքից բաց չթողնել, Լիլը կլինի երկրորդ տեղում, իսկ Լիոնը եւ Մոնակոն համապատասխանաբար երրորդ եւ չորրորդ հորիզոնականներում։ Գերմանական Բունդեսլիգա։ Ամեն ինչ այսքան տխուր չէր լինի, եթե այսքան կանխատեսելի չլիներ։ Այս խոսքերը հոյակապ արտացոլում են գերմանական առաջնությունը։ Մի առաջնություն, որտեղ հանդես է գալիս Բավարիան, որտեղ կա Բավարիա եւ կան մյուս ակումբները։ Ծանր քաշայինի պես Բավարիան միշտ վերջին տարիներին հատկապես իրենով է արել ողջ առաջնությունը։ Նա ձեռք է բերում բոլոր այն ֆուտբոլիստներին, ովքեր ունեն որոշակի հեռանկար, նա հոյակապ արդյունք է ապահովում ներքին ասպարեզում, էլ ինչ է մնում այնտեղ անելու։ Երևի ոչինչ։ Մեկ էլ տները կարելի է մաքրել։ Բայց կատակը մի կողմ, Բավարիան վերջին շրջանում հատկապես մրցաշրջանը սկսում է հետևյալ կերպ։ Առաջին հատվածում այդքան լուրջ չեն կենտրոնանում հենց արդյունքների վրա եւ թողում են տեսնեն, թե ով է նրանց հիմնական մրցակիցը լինելու չեմպիոնական պայքարում։ Իսկ երկրորդ շրջանից արդեն արդյունքներ, չոր արդյունքներ հաղթանակների տեսքով։ Բավարիան անցած տարին փառահեղ ավարտեց բոլոր հնարավոր տիտղոսները հաղթելով եւ կրկնելով Բարսելոնայի լեգենդար այդ 60 պլետը, այս բառը ես հորինեցի, բայց պրինցիպի լավն է կարա լինի։ Եվ նրանք կարծես թե ընդհանրապես նշույլ չեն տալիս մրցակիցներին, կասկածի, որ խաղը անկում է ապրում։ Չնայած, միևնույն ժամանակ պետք է նշեմ, որ Մյունխենյան ակումբը այնուամենայնիվ ունենում է թուլության պահեր, ինչպես օրինակ Արմինիա Բիֆիլդի հետ կամ մյուս խաղերում, որտեղ նրանք պարզապես մեկ էլ տեսար 3-0 պարտվում են առաջի խաղակեսից հետո։ Այս ամենը գալիս է նրանից, որ Բավարիան մի քիչ կոնցենտրացիան շատ հազվադեպ, բայց կորցնում է, բայց Բավարիան միշտ էլ կարողանում է ձեռքը պահել պուլսի վրա եւ գիտեն, որ պահին արագանան։
հենց այդպես էլ նրանք հիմա արդեն իսկ արագացել են եւ գերմանական Բունդեսլիգայի հիմնական, ինչպես միշտ, առաջատարն են։ Երկրորդ տեղում մեզ մոտ արդեն ստաբիլ top դիրքերում հայտնվող RB Leipzig-ն է։ Թիմ, որը ունի ուղեցիր, թիմ, որը գիտի, թե ինչ ճանապարհով է գնում եւ դեպի ուր ամենակարևորը, որովհետեւ եթե համեմատենք Borussia Dortmund-ի հետ, ապա կտեսնենք, որ երկուսն էլ աճեցնող ակումբներ են, երկուսն էլ բերում են դեռ այդքան PR չեղած ֆուտբոլիստների ու նրանց դարձնում են աստղեր հետագայում վաճառելով։ Բայց տարբերությունը Leipzig-ի եւ Borussia-ի կայանում է նրանում, որ Leipzig-ը շատ գրագետ է այդ վաճառքները իրականացնում, ինչը չեմ կարող ասել մեղուների մասին։ Նագելսմանի սաները թե խաղային առումով եւ թե տակտիկապես հոյակապ ֆուտբոլ են ցուցադրում ու ամենակարևորը անձնուրաց ֆուտբոլ են ցուցադրում։ Leipzig-ի խաղը կառուցվում է բարձր պրեսինգի հիման վրա, նրանք եռանկյունիների եւ քառանկյունիների միջոցով իրենց մրցակցի ֆուտբոլիստներին կարողանում են վերցնել ծուղակի մեջ, որպեսզի սխալ փոխանցում կատարի։ Եվ սա հոյակապ դրսևորում է, թե ինչպես պետք է պրեսինգ անել եւ դիրքային նաեւ պաշտպանվել։ Իսկ Borussia-ում խնդիրները այլ են։ Նրանք ժամանակից շուտ սկսում են հայտարարել կամ ինչ-որ նորություններ են լրահոսում հայտնվում, որ նրանց աստղերը հեռանում են։ Ժամանակից շուտ այս ամենը երբ դուրս է գալիս ջրի երես, դա ազդում է ֆուտբոլիստների վրա, խաղի վրա է ազդում։ Հատկապես եթե այդ ֆուտբոլիստները առաջատար են։ Այդպես եղավ Սանչոյի հետ, որ նրան չվաճառեցին Մանչեսթեր եւ նա մրցաշրջանի առաջին հատվածը մեղմ ասած խայտարակ ձևի անցկացրեց։ Հիմա արդեն խոսակցություններ եւ շշուկներ են պտտվում, որ Հալանդը տեղափոխվելու է Անգլիա։ Կարծում եմ ղեկավարությունը պետք է մի փոքր այլ գործելավոճ նախաձեռնի եւ բոլոր այս շշուկները հենց միանգամից առաջին դեմքով հերքեն կամ եթե հաստատվելու է, հաստատեն, որպեսզի որոշակի պարզություն լինի։ Վոլֆսբուրգը եւ Ֆրանկֆուրտի Այնտրախտը այս պահին գտնվում են քառյակի մեջ, բայց այս ակումբներից մեկն ու մեկը այնուամենայնիվ կլքի այն, որովհետեւ Borussia-ն վերադառնալու է գոնե top քառյակ ըստ իս։ Դրա համար երևի Ֆրանկֆուրտի Այնտրախտը, ով ավելի դիտարժան ֆուտբոլ է ցուցադրում, երևի ավելի արժանի է։ Տեսնենք, թե ինչ ընթացք կունենա Բունդեսլիգայում այս չեմպիոնական մրցավազքը, իսկ իմ տարբերակը վերջնական տեսքի հետևյալն է. Բավարիա առաջին հորիզոնական, Leipzig երկրորդ հորիզոնական, Borussia Dortmund երրորդ հորիզոնական եւ Ֆրանկֆուրտի Այնտրախտ չորրորդ հորիզոնական։ Այսքանն ենք պատրաստել այս հաղորդման համար, նշում եմ այս հաղորդման համար, որովհետև մենք դեռ ունենք top 5 առաջնություններից եւս երկուսը՝ Իսպանիան եւ Իտալիան, ինչպես նաեւ բոնուսով սենց գումարելու ենք մի փոքր թեմա այդ առաջնության հետ, որը կլինի հաջորդ թողարկմանը։ Իսկ դուք գրեք մեկնաբանությունների հատվածում, թե ինչպես եք տեսնում այս առաջնություններում վերջնական տեսքը եւ համաձայն եք իմ կարծիքի հետ, թե ոչ։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում մեր ալիքին հետևելու համար եւ սպասեք հաջորդ տեսանյութին։ Հաջողություն։